Իր ամենամեծ խնդիրը այն է, որ ագրարձենյա չեք այսիք իսպես, նա ծայրամասային տուն է, շաները պետտինգը ողմակներով, հենարավոր չանքամ մեծ երեբին է, վախենան, որ քիչ մետր շող կորել են, դուս են լին, ոմանց հայատները, ծանքսերը, այդ բոստանը բանը կավրենի, մսա տեղոցս կվերահասնին, չեմ գրնա, տեղոցս սադիկ չեգանը, գոնե դուս թողնեմ քիչ մաքուր օդին, այստեղ հենց շեմին վերա, այն որ տեղին վերահասնում, մազեր մենը գեզի ճաչալով երեխան վախենցած ես եկած, էհնի վախեն ամեն ինչ գել են առուղջ երեխան կեցած ինչի ցավի դերեն լինան, շատ խնդրած գել են պաշտոնյաներ են կամ այդ շեներում հարցը լուծի են գոնե, ասենք թե ես կեռնած չունիմ, աշխատող չունիմ տունը, կամ թե չէ մեկն ու մեկը ինչ կսեն օգնեն ես ագրարձենյան սարքին գոնե շեներին ինչ չլես, թե չէ հնարավոր չէ պետության սինկտեված օգնությունով իրեք երեխա անջախ պայեսկը, այդ օրով ինչը զաբոր քաշեց, եթե 10 մետրանոց մեզ հետ կան 80 լարի է։ Իրեք երեխային, իրեք երեխուն հետ ամենաշատ օրվա ընթացքում մեկ կես ժամ 20 րոպե այստեղ ծառին տակը դինեստին, օր 3-ն է իմ տեսադաշտումս ելնան, շուն է բանը, սենքիսի ալվազի փոխվեն չի ընկավ, ասնանում այսից ու զաբորին թերտեն, օր սենք ես խաբար ելնան, թե չէ սենք վախենամ գտեղակը ցավի դեր գելնան։ Շաներեն է բացի, իսկեղ շատ վետանքավոր է, ցենտրալ միտրաս, ՍԴ մաշինաներ անցուդարձը կա, էդ գա էդման վետանքը կա ու կա։